Փաշուկան վերակառուցումից հետո մեր հասարակությանը վերադարձել է միանգամայն քաղաքագիր տեսքով պահպանելով պատամշակութային կոթողի իր նշանակությունը։ Երկրորդ, Փաշուկան վերակառուցումից հետո միանգամայն համապատասխանում է եվրոպական չափանիշներին և քաղաքագիր դարձտուն Եվ սպասարկում եմ ատուցում մեր հասարակությանը։ Շարժան հարամ են անում բոլորի աշխատանքային ժամերը խանգարում են, հարամ են անում, իրանք տեսան, որ շուկայից ծեծված են գնալու, հիմա էլ եկել են սիտիների դեմ, են կռիվանում։ Իրանք ուրիշ զբաղմունք չունեն, թողեցի ես նրա համար եմ եկել, ընդեղ հուշարձան են ուզում, չգիտես ինչ են ուզում, ստեղից ինչ են ուզում, ստեղում հուշարձանա, հատուկ եկել են, որ սրանց ապացուցեն, որ իրանք բարադի ուղարկված մարդիկ են, ընկել են, որ մանր մուններ բաների հետևից մարդկանց, որ սենց գալիս են, ասում են սիտիներից առևտուր մի արեք, սիտիները ավելի են բարգավաճում։ Իմի ջայլոց ասեմ, ավելի բաքուր են մարդիկ, ավելի հաճույքով են առևտուր անում, իրանց ցուցարարները փոխված երեք Փաշուկայից առևտուր են արել, ինձ էլ բարևեցին, սենց թմբլիկ աղջիկա, դաժե ժպտադեմ բարևեցյանին իմ ծանոթնա։ Մենք սխալ ենք համարում այս ցուցարարների անընդհատ այս ցույցը, ավել պակաս խոսալը, որովհետև գործարարը հալալ քրտինքով ա ստեղծել, եթե այս դեղին գլխարկավորները այս կյանքում ոչինչի չեն հասել, դա չի նշանակում, որ ամբողջ քաղաքով պետք ա իրանց այդ միկրոֆոնները վերցրած բոյկոտեն, ինչ որ ավելորդ բաներ խոսեն։ Ալեքսանյանը, մենք առաքի, այո, կապ ունի նրանով, որ իրանք պայքարում են իբրե Փաշուկայի համար, բայց այսօր մենք հասկանում ենք, որ ինչ որ մեկ անձի դեմ են պայքարում, որ իրանք ամբողջ կյանքում հասել է այս ամենի իր աշխատասիրության շնորհիվ, նա չի խափել ժողովրդին, բանկ չի թալանել, պաշտոն չի չարաշահել, աշխատասիրության շնորհիվ հասել է այսքան արդյունքների։ Եթե իրանք չեն հասել, չի նշանակում, որ միկրոֆոնը պիտի վերցնեն ու գոռալով ման գան Երևանի փողոցներում մեկ։